Տիկին Ծառուկյան, Պավել Մանուկյանի գործով, հերթական գործով դատական նիստը փաստորեն այսօր ավարտվեց, դատարանը դատավորը կարդաց իր որոշումը, նրան մեղավոր ճանաչեցին, ներկայացված հոդվածներով, բայց վաղեմության ժամկետով փաստորեն գործը կարճվեց։ Սպասելի էր ձեզ համար դատավորի այս որոշումը և ինչ ձեր տեսակետը խնդրում ենք։ Ես անցած անգամ ասել եմ, որևէ մեկը հույս չունենաք, որ Կարեն Ֆարխոյան դատավորը արդարացման դատական ակտ տալու։ Երևի նման ակտեր ինձ չի հանդիպել։ Հատկապես հնչեղ գործերով, որտեղ կա Նիկոլ Փաշինյանի անունը, ել չեմ ասում, որ արդեն Վահան Բադասյանին այդ նույն արտահայտության համար դատել է։ Մենք իրանի դրա հիմքով էլ բացարկ էինք հայտնել։ Բնականաբար սպասելի էր։ Ես ասել եմ Պավել Մանուկյանին, մենք գնում ենք վերաքննիչ, եթե վերաքննիչում չունեցանք արդարացման դատական ակտ, վճռաբեկի վրա էլ հույս չունենք, գնում ենք եվրոպական դատարան։ Պավել Մանուկյանը, հա, ինչպես էր վերաբերվում այս որոշմանը և ըստ էության փաստորեն նա պատիժ չի կրելու, ինչ եք կարծում այդ մեղավոր ճանաչման պիտակը կազդի նրա հեղինակության վրա։ Ես կասեի 18 թվականից հետո ով չի հետապնդվում, այ դա է տարօրինակ։ Ով հետապնդվում է, ինքը հերոս է, փաստ է։ Որևէ մեկին այսօր դավաճանին դավաճան անվանել, ինչ-որ քննադատություն անելու համար, երբ որ դատում են, դա պատվաբեր է դառել, ու դա իմ խոսքերը չի, վերջերս հանդիպումներ ունեի, որտեղ ասում էին մի հոգի կար, իդեպ շատ բարձրաստիճան նախկին պաշտոնի, ասում էր, ես դեռ չեմ կալանավորվել, այ դա լավ չի, դա հետագայում պատմության համար խնդիր է լինելու, որ իրանց օրոք, այս իշխանությունների օրոք, եթե ես չեմ կալանավորվել, ուրեմն մի բան ստեղ են չի։ Պավել Մանուկյանի ամբից անցյալը որևէ ապօրինի շինծու քրեական գործ չի կարա ախտոտի, չի կարա ոչ մի բան ջնջի այն, ինչ որ մենք բոլորս գիտենք արելա, ու դեռ եթե պայմանական վաղաժամկետ դուրս գա, իդեպ դիմելու եմ և շարունակելու եմ տարբեր տեսակի պաշտպանություններ նրան տրամադրել, անվճար հիմունքներով, սա ասեմ, որ հարկային հանգար չոգևորվի, սա միայն դրա համար եմ ասում, հնարավոր է դուրս գա և շարունակի իր աշխատանքը, իր ամբողջ կյանքի կենսագրությունը ինչ որ արելա։ Դատավորի մեղադրականում այսպիսի արտահայտություն հնչեց, ստորագրությամբ չբացակայելու և փաստորեն այս որոշմամբ նաև վերացվեց այդ արգելքը։ Մենք գիտենք, որ մեկ այլ գործով Պավել Մանուկյանը ազատազրկման մեջ է գտնվում, ինչ բացակայության մասին է խոսքը, ազատազրկման վայրից։ Գիտեք, ամենահետաքրքիրը որն է, քանի որ ես արդեն շատ վաղուց ճակերտների մեջ հեղափոխության թիվը, կարա լինի, որ անձը չպետք է փախուստ կատարի, օրինակ կալանավայրից։ Նախկինում դրսում ա եղել, Սասնա ծղրերով մինչև վերջնական դատական ակտի ուժի մեջ մտնելը դրսում ա եղել։ Այն ժամանակ էլ ուներ ստորագրություն չհեռանալ, եթե չեմ սխալվում, գրավել ուներ։ Կրկնակի խափամամիջոց են կիրառել, այնուհետև նրա դատապարտյալ լինելու կարգավիճակով պայմանավորված, քանի որ նոր են պաշտպանությունը ստանձնել, մի քանի նիստերի են մասնակցում։ Ես չեմ ունեցել հնարավորություն միջնորդություն անելու և այդ ապօրինության հարցը բարձրացնելու։ Ոչ կարելի է դատապարտյալի նկատմամբ պահպանել խափամամիջոց չհեռանալու մասին։ Այդ ձևականությունը հետապնդում է ապօրինի։ Նորմալ է, վերջերս նաև այլ դեպքի ականատես եղանք, տնային կալանքի տակ գտնվող անձի մեկ այլ դատարան կալանք տվեց, սա էլ խնդիր է, երկուսն էլ կալանք է, երկուսն էլ առաջի Աճյանի դատարանները, սկսել են մեկը մյուսի որոշումները վերացնել, չունենալով այդ լիազորությունները։ Ավելի խայտառակ բան ասեմ, այսօր, որը շատ գլոբալ խնդիր է ու ուզում եմ հարցուն իմանա, Արտաշատի բոլոր քրեական գործերը մեկ դատավորի վարույթում հայտնվելու են վայքում, և բազմաթիվ անբաստանյալներ, պաշտպաններ այսօր հարց էին բարձրացնում, որ ես ԲԴԽ-ն ինչ որոշում է կայացրել այն պարագայում, որ անձամբ ես պայմանագիր չունեմ անձի հետ այդ հեռավորության վրա իրավական ծառայություն տրամադրելու։ Այդ ինչի՞ եք մարդկանց դնում այնպիսի վիճակում, որ մարդիկ ստեղից կիլոմետրեր կտրեն, հասնեն, չգիտեմ, որտեղ չի է լինելու դատական ակտերը։ Դատախազները չեն կարողանալու համատեղել, մինիստ մի վայրում ա, մինիստ այլ վայրում ա, մի ժամ, երկու ժամ չեն հասցնելու։ Այսի մեր իշխանությունների օրոք վարած քաղաքական և իրավական, այո, ինչի մասն է, նորմալ է, կալանավարից է կարող է փախնել, ստորագրություն չհեռանալ հիմնարկից, քրեակատարական հիմնարկից, երևի։ Yes, sir.